Ընկերներ ջան, պրոֆեսիոնալ իվենթներն ավելին են, քան պարզապես միջոցառումներ։ Դրանք կրթության արագացված ֆորմատ են, որտեղ կարճ ժամկետներում կարող ես ստանալ այն գիտելիքը, որը երկար տարիների փորձ կպահանջեր։ Այս շաբաթ ունենք մեկ-երկու նման իվենթներ։ Ներկայացնեմ ապրիլի 7-ից 13-ի Նաջարյան and Friends-ի համար կարևոր իվենթները, գնացինք։ Առաջին իվենթը ապրիլի 7-ին տոնական է, նվիրված մայրության և գեղեցկության տոնին։ Կազմակերպիչը մեր սիրված վայրերից մեկն է՝ Դոլմա բարձրակարգ ռեստորանը և մեր լավ ընկեր Խաժակ Սարգսյանը։ Ժամը 18:00-ից մայրերի օրվան հատուկ ճաշացանկ, որտեղ ներկայացված են լավագույն հայկական ուտեստներ, կենդանի երաժշտություն, հայկական գինիներ։ Վայրը Տիգրան Պետրոսյան 23/2։ Մանրամասները կնայեք, հղումները կտեղադրեմ Նաջարյան and Friends-ի YouTube-յան ալիքի այս տեսանյութի մեկնաբանությունում։ Չմոռանաք գրանցվել ալիքին, որ բաց չթողեք շաբաթվա իվենթները։ Ի դեպ, արդեն այս շաբաթ հավանաբար կհասցնեմ ձեր դատին ներկայացնել նոր բիզնես անբոքսինգը, այս անգամ արդեն Հայաստանում էլեկտրամոբիլներ ներմուծող ամենախոշոր ընկերությունում՝ Eco Motors-ում։ Այն coming soon-ով տեսած կլինեք արդեն Նեմեցի ֆորմայով, հետո Ցիլոյով, թույն ա ստացվել մի խոսքով։ Следующий. Հաջորդ իվենթը 5-օրյա ինտենսիվ դասընթաց, արդյունավետ առաջնորդություն, պրակտիկա, ոչ թեորիա թեմայով։ Կազմակերպել է BS Cosmo Family միջազգային բիզնես ակումբը։ Թրեյնինգը կվարի սիրված գործարար Արմեն Ղազարյանը, Բիր Ակադեմի էթնոգրաֆ էպոսի հիմնադիր։ Սա արդեն հաջողված դասընթացի երկրորդ հարմացված տարբերակն է։ Ցավոք, առաջինին չէի կարողացել ներկա գտնվել, բայց մասնակցողները շատ տպավորված էին արդյունավետությամբ։ Օրերը ապրիլի 8, 9, 10, 14 և 15, մասնակցության արժեքը 75 000 դրամ, վայրը BS Cosmo Business Hub, Մհեր Մկրտչյան 8։ Հաջորդ միջոցառումը ապրիլի 8-ից եռօրյա դասընթաց։ Նեղ մասնագիտական է, ֆինանսական կազմակերպությունների աշխատակիցների, ինչու չէ նաև ներմուծող ընկերությունների համար։ Թեման փողերի լվացման և ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի հիմունքներ, PLAF են ասում դրան։ Դասընթացը վարելու է Աննա Աստանյանը, ով ունի միջազգային որակավորում, դասընթացի արժեքը 38 000 դրամ։ Վայրը Ibis Yerevan Center, Աբովյան 3/1։ Մյուս իվենթը շատ սիրում, բայց ցավոք փակ միջոցառում է։ Ապրիլի 8-ին իմ լավ ընկերները Corporate Library-ն, Հասինա Արշավասերի, Շավարշնա Կարափավելվածի, Արեգը, Դավիթը հրավիրել են «Մտածելակերպ» գրքի շնորհանդեսին։ Միակ բաց լավ լուրը, որ կարամ ձեզ ասեմ, այդ գրքի նախավաճառքն է, որ մինչև ապրիլի 8-ը կարող եք գնել 5000 դրամ, 6500 դրամի փոխարեն։ Հենց իրենց Corporate Library էջից, էջի հղումը ևս կդնեմ։ Եվ վերջին իվենթը մեր ցանկում ապրիլի 11-ին և 12-ին կազմակերպել են համատեղ MySpace ընկերությունը և BS Cosmo բիզնես ակումբը։ Թեման Dubai Roadshow, անշարժ գույքի ցուցադրություն։ Ովքեր հետաքրքրված են Դուբայի լավագույն կառուցապատողների առաջարկներով և ներդրումային հեռանկարներով, կարող են գրանցվել այցելելու համար։ Վայրը BS Cosmo Business Hub, Մհեր Մկրտչյան 8։ Այս շաբաթվա համար էլ այսքանը։ Կհանդիպենք հաջորդ կիրակի նույն ժամին։ Գրկում եմ։